Ողջույն, բնորոշում PR podcast-ների շարքի շրջանակներում մենք քննարկում ենք պետական համակարգի եւ հասարակության շփմանը կոմունիկացիային առնչվող ամենատարբեր խնդիրներ եւ այսօր իմ հյուրը բացագույն դատական խորհրդի մամուլի խոսնակ Լիլիթ Չաբյանն է։ Ողջույն Լիլիթ։ Ողջույն, շնորհակալություն հրավերի համար։ Ես եմ շատ շնորհակալ, որ ժամանակ գտար podcast-ի հյուրը լինելու եւ միանգամից սկսեմ առաջին հարցից։ Նախքան մամուլի խոսնակ դառնալը, դու երկար ժամանակ աշխատել ես որպես լրագրող եւ չեմ սխալվի, եթե ասեմ, հենց իրավական դաշտի խնդիրները ես հիմնականում լուսաբանել։ Ուզում եմ մի փոքր խոսենք հենց այդ լրագրողից հակառակ հակուլիսների հետեւը անցնելու փորձի մասին, ոնց դա տեղի ունեցավ եւ կային արդյոք ինչ-որ դասեր կամ ինչ-որ աշխատանք կանոններ, որ դու արդեն որթեգրել էիր որպես լրագրող եւ դրանք քեզ օգնեցին, երբ որ դու դարձեր մամուլի քարտուղար։ Շնորհակալ եմ հետաքրքիր թեմայի կընտրել զրույցի համար։ Իրականում այդ բախումը միշտ լինում է լրագրող եւ պետական կառույցի աշխատակից քո անձի միջեւ։ Փոփոխությունը միանշանակ կար, որովհետեւ որպես լրագրող դու ավելի ազատ ես, այդ պատասխանատվության բեռը, որը դու կրում ես որպես պետական կառույցի աշխատակից, շատ ավելի մեծ է, քան որպես լրագրող։ Իմ համարյա 2 տարի կլինի, ինչ պետական կառույցում եմ աշխատում ու եկել եմ ինձ համար այսպեսի մի եզրահանգման, որ այն ամեն ինչը, ինչ ինձ կներվեր որպես լրագրող Լիլիթ Չաբոյանի, չի ներվի որպես պետական կառույցի աշխատակից Լիլիթ Չաբոյանի։ Եթե դու որպես լրագրող ունես հնարավորություն սխալվելու եւ հանրությունը կարող է օրինակ աչք փակել որպես մասնավորի ներկայացուցիչ քո կատարած սխալի վրա, հետո հերքումներով կամ չգիտեմ շատ հասարակ քո պարզաբանումներով դու կարողանաս փոփոխել իրավիճակը, պետական կառույցի աշխատակցին դա չի հաջողվի, քանի որ հանրության աչքը հանրություն ավելի խոշորացույցով է հետևում քո գործողություններին եւ քո պատասխանատվությունը նաեւ մեծ է, քանի որ դու ամբողջ պետական համակարգի հեղինակության հետ գործ ունես։ Այո, փոփոխությունը մի փոքր դժվար էր, քանի որ որպես այդ լրագրող ազատ կյանքին սովոր, հետո պետական նաեւ գրաֆիկի առումով աշխատանքային մի փոքր ծանր էր, բայց կարծում հեշտ ադապտացվեցի եւ դժվարությունները հիմա ավելի հաղթահարելի են ինձ համար։ Հերքումների մասին ասացի, դրան ավելի ուշ ուզում եմ անպայման անդրադառնանք, բայց մինչ այդ մի մակարդակ ավելի խորը գնալու համար ուզում եմ հարցնել, ինչ է նշանակում առհասարակ լինել բարձրագույն դատական խորհրդի մամուլի քարտուղարը ու աշխատանքի հետ կապված ինչ ես դու հիմնականում անում, հա, ինչ ինֆորմացիայի շրջանակներում ես դու տվյալ պետական մարմնի, եթե կարելի այդպես ասել, ասելիքը հասցնում հասարակությանը։ Նշանակում է լինել խողովակ, կապողողակ հանրության եւ խորհրդի միջեւ, խորհրդի ասելիքը հասնել հանրությանը, նաեւ հանրության բողոքները ներկայացնել, խորհրդին քննարկել կար տարբեր եզրահանգումների։ Ամենօրյա աշխատանքի մեջ ներառում է բարձրագույն դատական խորհրդի պաշտոնական կայքին հետեւելը, որոշումների հրապարակում, հայտարարություններ, նորություններ, մենք խորհրդում անցկացնում ենք դրմբաց նիստեր, դրանց լուսաբանման ապահովումը, դրանք նաեւ լրագրողներին փոխանցելը, դատավորների հետ կապված ամենազանազան հարցերի լրագրողների հետ մշտապես կապի մեջ լինելը, փոխանցելը միմյանց ուզող հարցերը, նաև հերքումներ, պարզաբանումներ, դրանց ավելի խորքային, ոնց նշեցիք, կանդրադառնանք։ Հետաքրքիր աշխատանք է, հիմնականում դատարաններ, դատավորներ, բարձրագույն դատական խորհուրդ եւ հանրություն կապի ապահովումն է։ Շատ հաճախ, երբ որ առավել եւս, երբ որ արդարադատության համակարգի, դատական համակարգի մասին ենք խոսում, ինչու՞ չէ նաև դատական համակարգի փոքրինչ ավելի, եթե չեմ սխալվում, սլենգով ասում են մասնագիտական մարմիններ, հա՞, սամանդրական դատանի մասին են հաճախ այդպես ասում եւ այդպես նաեւ ասում են բարձրագույն դատական խորհրդի մասին։ Այս մարմինների գործունեությունը հաճախ այդքան էլ պարզ չի մեր հասարակությանը, թե ինչով են զբաղվում այս կառույցները եւ իրենց անհատի քաղաքացիների կյանքում կոնկրետ ինչ դեր ունեն։ Մի քիչ կխոսես սրա մասին։ Երևի ավելի շատ այդ անհասկացվածությունը գալիս է նրանից, որ իրավական տերմինոլոգիան բարդ է եւ հասուցի հասարակ քաղաքացիների համար, ովքեր չունեն իրավական կրթություն։ Ու այդ լեզվա մտածողության փոփոխության, թարգմանությունների դերը դրված է հենց մամուլի քարտուղարների, մամուլի խոսնակների ուսերին։ Եվ ասում ենք իրավական լեզվից մարդկային լեզվի թարգմանելու խնդիրը։ Սիրում եմ այդ տերմինոլոգիան, իրականում հետաքրքիր աշխատանք է, բավականին ծանր է, իդե, հետաքրքիր մի էսպիսի խոսք արի, ասում եմ, թե դու 3 անգամ քարտում ես հասկանում, թե ինչ ես կարդում, ուրեմն դա հաստատ իրավաբան է գրել։ Մոտավորապես այս իրավիճակն է, դա պետք է թարգմանել ու հանրությանը, ճակերտավոր ասած, թարգմանել իհարկե ավելի մատչելի լեզվով մատուցել, այդ դեպքում ավելի հասկանալի կլինի իրենց համար, թե ինչ գործառույթ ունեն այս մարմինները իրենց կյանքում։ Եթե ցանկանում եք մի քանի խոսքով ուղղակի նշեմ, թե խորհուրդը իրականում ինչ է իրականացնում։
Խորհրդի հիմնական գործառույթը դատարանների սահմանադրորեն իրեն վերապահված գործառույթը դատավորների անկախության երաշխավորը լինելն է։ Դատարանների բնականոն աշխատանքն ապահովում է դատական դեպարտամենտը եւ խորհուրդն էլ արդեն վերահսկողություն է իրականացնում այդ ամենի նկատմամբ եւ խորհուրդը ոչ միայն այսպես դրսից նայում է, թե ինչ է կատարվում, այլ նաև ինքը ունի գործառույթ, եթե կա խախտում, դա քննելու, նաև որոշումներ է կայացնում տեղափոխումների վերաբերյալ, առաջխաղացումների վերաբերյալ դատավորների եւ բավականին մեծ դեր ունի։ Կարելի է ասել, որ դատական համակարգի որակը երաշխավորող եւս մեկ գործիք է բարձրագույն դատական խորհուրդը։ Որակը բարելավող է, եկեք ասենք, նաև դատավորների կյանքը հեշտացնել փորձող մի կառույց։ Խորհրդի աշխատանքը բավականին ծանր է, երբեմն 24/7 ռեժիմով են անգամ աշխատում գործընկերներս, որպեսզի կարողանան, գիտեք, դատարանների գերծանրաբեռնվածության հարցեր կան, տարատեսակ խնդիրներ կան, դրանք թոթափելու եւ մեղմելու համար լուծումներ գտնելու ուղղությամբ քայլեր ձեռնարկելու համար։ Շնորհակալություն։ Երբ որ դու լրագրող էիր, ես հիշում եմ, որ դու այսպես ամենախիզախ մասնագետներից մեկն էիր, որ սուզվում էր իրավական տերմինոլոգիայի մեջ եւ փորձում էր այսպես նաբնես մանրամասն արդյունք քամել իր աշխատանքից, իսկ արդյունք քամել ասելով ի նկատի ունեմ, որ իրավական կրթություն ունեցող Հայաստանի Հանրապետության քաղաքացուն հնարավորինս մատչելի բառապաշարով հասցնել տվյալ ոլորտին վերաբերող այս կամ այն իրադարձության լուսաբանում։ Այ մի քիչ դրա մասին խոսենք։ Հեշտ չէր, բայց շատ շնորհակալություն դիտեմ գնահատականի համար, պարտավորեցնող է դա ինձ համար եւ լրագրող ժամանակ էր պարտավորեցնող եւ որպես մամուլի խոսնակ ցանկացած դրական արձագանք շատ պարտավորեցնող եւ հույս ներշնչող է, որ արած այդ իզուր չէր։ Ես իրավական լրագրությունը ընտրեցի հենց համալսարանն ավարտելուց հետո, սկսեցի պրակտիկայի գնալ իրավաբան net կայքում ու ինձ շատ ոգեշնչել էր այդ գաղափարը, որ շատ նեղ ու քիչ են մասնագետները, որոնք հենց դատական նիստեր լուսաբանում են եւ հնարավորություն են տալիս քաղաքացիներին ծանոթանալ, թե ինչ է կատարվում իրականում այդ 4 պատի ներսում։ Այսինքն համալա դատերի գնալով սկսվել է։ Հա, հենց այդպես սկսվեց ու շատ հետաքրքիր էր ինձ համար, ինձ քիչ թե առաջին դատական դիստի ինչքան բուրներ իմ կյանքում, շատ տպավորված էի։ Հիմա չեմ պատմի, թե ինչի մասն էր, բայց իրոք հետաքրքիր էր։ Հետո որոշեցի, որ հենց նեղ մասնագիտանամ այդ ոլորտում, քանի որ քաղաքական ոլորտը շատ լայն է ու լրագրողներն էլ այդ ոլորտի բավականին շատ են, գիտեք, քիչ չեն ասպարեզում, իսկ իրավական լրագրությունը ավելի հանգիստ ու աշխատատար է։ Այսինքն դու եթե ցանկանում ես ճշմարտությունը վերհանել, շատ պետք է ավելի շատ աշխատես, խորանաս փաստական տվյալների մեջ, որպեսզի հասկանաս գլուխանես ինչի մասին է, հետո նոր կարողանաս դա մատուցել հանրության, այսինքն ուղակի մեջ բերում որևէ մեկի խոսքից եւ մտածել, որ դու իրավական լրագրության մեջ ինչ-որ բան կատարեցիր, չի, այդպես չէ։ Հետաքրքիր ու բարդ աշխատանքեր ենից ենթադրում եւ ամենօրյա ինքնակրթվելու հնարավորություն է տալիս, որովհետև ամեն օր դու նոր բան ես սովորում, հասկանում ես, թե ինչքան բան կա դեռ, որ դու չես տիրապետում, եւ ինչքան դրա կարիքը կա, որ մենք ունենանք հենց նեղ ոլորտային մասնագետներ, որոնք առանձին-առանձին կլուսաբանեն ոլորտները, սրանից կբարձրանա եւ լրագրության ոլորտը, եւ կշահի նաեւ այն ոլորտը, որը որ լուսաբանում ես, քանի որ այդ կապող օղակը հիմնական լրագրողներն են հանրության եւ տվյալ ոլորտների, եւ այո, մենք ունենք անելիք, որպեսզի նեղ մասնագիտացում ունեցող լրագրողներ լինեն, որոնք հենց աշխատանքը կկատարեն ոչ թե մի քիչ էստեղից, մի քիչ այնտեղից, այլ հենց կոնկրետ այդ հատվածից։ Ես կարծում եմ, սա շատ դրական կլինի, եթե հիմնական ուղղվածություններ ունենան առանձին-առանձին։ Իսկ հիմա մի քիչ կպատմես, եթե չեմ սխալվում, դու մեկից ավելի խմբագրությունների հետ համագործակցելու փորձ ունես, առնվազն երկուսը ես արդեն գիտեմ քո հետ շփման արդյունքում։ Լրագրողների նեղ մասնագիտություններ ձեռք բերելու մասին նշեցիր, ուզում եմ քեզ հարցնել, ավելի ճիշտ խնդրել, որ մի քիչ պատմես քո փորձից, թե ինչպես են լրագրողները ձեռք բերում նեղ մասնագիտական ուղղվածություն այսօր մեր հայաստանյան ժուռնալիստիկայի շրջանակներում, գուցե ինչ-որ խնդիրներ ես տեսնում այդ ճանապարհին, հա, այդ փորձի մեջ, որի մասին կուզես, որոնց մասին կուզես, որ մի փոքր անդրադարձ կատարենք, ինչպես նաև եթե այդ խնդիրների լուծումների հետ կապված ինչ-որ ակնարկներ ունես, դրան էլ անպայման անդրադառնանք։ Կարծում դա ամեն մի խմբագրության առանձին վարած քաղաքականության արդյունք եւ հետեւանք է։ Ես օրինակ համալսարանում առանձին մասնագիտացում որպես այդպես ինչ չկար, կար ուղակի առարկա, որը քեզ սովորեցնում էր, բայց ոչ խորացված։ Հետագայում, երբ որ արդեն ինքս սկսեցի ուսումնասիրել եւ դուր եկավ այդ ոլորտը, սկսեցի խորանալ, վերջին մի քանի տարիներին Factor TV-ում աշխատելով, ի բարեբախտություն մեզ խմբագիրը որոշեց, որ առանձին յուրաքանչյուրը կունենա իր ոլորտը, կլինի տվյալ ոլորտի պատասխանատուն եւ ինձ բաժին հասավ իրավական բլոգը, եւ ես
սկսեցի իմ ամբողջ այդ խմբագրության ընթացքում, իհարկե որոշ քաղաքական ակցիաներ դեպքեր լուսաբանում էի, բայց կյանքիս մեծ մասն ասնում էր դատարաններում մարդու իրավունքների հետ կապված խնդիրների լուսաբանումներով, եթե դատարանում չէի, ապա նման հարցեր էինք վերհանում եւ բարձրացնում եւ փորձում գտնել նաեւ իրենց լուծումները, այսինքն այնպես չէր որ միայն ասում էինք խնդիր կա եւ մի կողմ քաշվում։ Բայց չգիտեմ, ոչ բոլոր խմբագրություններն եմ կարծում, որ թույլ են տալիս, որ լրագրողը զբաղվի հենց կոնկրետ իր նեղ մասնագիտացմամբ, եւ հենց այստեղ է, որ կա խնդիր, այսինքն եթե դու իրավական ոլորտը լուսաբանող լրագրողից պահանջում ես տնտեսական նյութեր, պահանջում ես քաղաքական նյութեր, ինքն էլ խճճվում է եւ դու բնականաբար չես կարող ունենալ որակ, եթե դու ծանրաբեռնում ես ու ինքը չի կենտրոնանում մեկ ոլորտի վրա, որը որակ ապահովելու մասին խոսել է, ինձ թվում է ավելորդ է, եւ հիմա կարծում եմ ավելի շատ պետք է պահանջել որակյալ product եւ ոչ թե ուղակի product, այստեղ է, որ կա խնդիր, ինչպիսի քաղաքականություն է վարում, տվյալ լրատվամիջոցը ինչ պահանջներ է դնում իր աշխատակիցների առաջ։ Եթե թույլ է տալիս, որ մարդիկ զարգանան, ինքնակրթվեն, գնան մի ուղղությամբ, որը հետաքրքիր է, որը նաև ձեռնտու է իրենց, քանի որ եթե դու աշխատում ես մեկ նյութի վրա օրական ջանքերը ներդնես մեկ նյութի վրա, հաստատ ավելի որակյալ կլինի, ավելի հետաքրքիր կլինի, քան եթե ամենատարբեր թեմաներով ծանրաբեռնես մեկ աշխատակցի, տարբեր նյութեր ստանաս, բայց ոչ որակյալ։ Իսկ այն ինչու նյութերի մինիմալ քանակ, որոնք դրվում մալերագրողի վրա, որտեվ ես դա բավականին վաղուց է, չեմ սխալվի, եթե ասեմ Հայաստանում այդ կայքային լրագրությունը դեռ լուսաբացի փուլում էր, այսպես ասած, բայց հիշում եմ, որ որոշակի ստանդարտներ կային, հա, առնվազն քանի լուր պիտի օրական ապահովես, եւ այն ժամանակ նոր դեր սկսվում էր այդ քլիքերի պայքարը, քլիքերի համար փակագծերը բացելու համար մեզ լսող ունկնդիրներին, մեզ դիտող մարդկանց ասեմ, այդ ի նկատի ունենք այն երևույթը, երբ կայքերը այցելուների միջոցով են վարկանիշ ձեռք բերում եւ այդ ձեռքբերած վարկանիշն էլ ինչ-որ ձեւով փորձում են որպես գովազդի կամ եկամտի աղբյուր մոնետիզացնել։ Չէ, տարբեր էր իհարկե, էլի կախված խմբագրության վրա քաղաքականությունից, օրինակ վերջին տեղում, որտեղ աշխատել եմ աշխատացի ֆակտոր TV-ում, ավելի շատ պահանջվում էր, եթե օրական 1 նյութ ես անում, բայց անես որակով, դա ավելի էր խթանվում, քան անես, չգիտեմ, 5-6-ը, բայց չունենաս որակ ու կոնվեյերային սկզբունքով։ Հիմնականում այդ կլիքաբայթային դիտումներ հավաքելու սկզբունքով չէինք առաջնորդվում, այլ առաջնորդվում էինք, եթե կա խնդիր, հանրությանը օգնելու հնարավորություն ունենք, անենք դա, եւ ոչ թե հավաքենք ուղղակի լայքեր եւ կլիկներ։ Ադա ցավալի երևույթ է, իդեպ ես ընդհանրապես չեմ ընդունում, չնայած շատերի համար եկամտի աղբյուր է, բայց հենց դա է, որ շատ հաճախ նպաստում է ապատեղեկատվության գեներացմանը, դրա տարածմանը, քանի որ ընկնելով շատ հաճախ այդ մանիպուլացիան երի հետևից հանրությանը մանիպուլացնելով խափելով դիտումներ հավաքել, ինձ համար անընդունելի է, եւ ես ավելի կողմնակից եմ պատասխանատու լրագրությանը։ Ես էլ հաճախ նկատել եմ, որ նյութի որակի հետ հիմնականում խնդիրներ են առաջանում, ես լրագրողին փոխանակ թույլ տան ինչքան ժամանակ որ անհրաժեշտ է ծախսի նյութի վրա, փաստերի ստուգման, զանազան հավելյալ աղբյուրներ ուսումնասիրության, դրա փոխարեն ստիպում են այսպես արագ հանձնել, անցնել մյուս նյութին, ինչի պատճառով էլ առավել եւս եթե գործունենք իրավական բնույթի տեքստերի հետ, որտեղ ենթադրում եմ հետազոտական աշխատանքը լրագրողի կողմից էլ ավելի անհրաժեշտ է եւ էլ ավելի ծավալուն է։ Այս դեպքում ընկնում ենք մի վիճակի մեջ, երբ որ խնդիրը լուսաբանվում է թերի, եւ բացի թերի լուսաբանվելուց նաեւ հնարավորը առաջանում են ամենատարբեր խոտանները, մի բան ասել պետական կառույցը լուսաբանվել է բոլորովին այլ կերպ, եւ հասարակության մեջ լրիվ սխալ տպավորություն առաջացել այս կամ այն իրադարձության շուրջ։ Ու հենց այստեղ էլ սահուն մոտենում ենք հերքումների եւ ինֆորմացիայի հավաստիության հետ կապված թեմային, որին ես սկզբում անպայմանացի, որ ուզում եմ անդրադարձ կատարենք։ Աստիճ, որ լրագրողը ավելի շատ տեղ ունի մանևրելու, հերքելու, ուղումներ կատարելու, քան թե պետական համակարգի աշխատակիցը, այս համոզմունքի մասին եմ ուզում, որ մի քիչ ավելի մանրամասն խոսես, հետաքրքիր է ինչ փորձի արդյունքում ես եկել դրան, որից հետո մի հարց էլ գտամ քեզ։
Սիրով, հերքումներն ու պարզաբանումները, ինձ համար շատ ցավալի է, որ ապատեղեկատվությունը այսքան շատ տարածված է, քանի որ դու անթաց ստիպված ես պարզաբանումներ հերքումներով հանդես գալ, բայց դա շատ քչերին է հուզում։ Ինչու, որովհետև ընդհանրապես ոչ միայն մեր հասարակությանը, այլ նաև բոլորին մարդկային է բնորոշ հատկությունը, որ ավելի շատ հակված են հավատալ դավադրապաշտություններին, քան թե պարզ ճշմարտությանը փաստական տվյալներին։ Եվ երբ որ իրենց մատուցվում է այդ տեղեկատվությունը, ինֆորմացիան, այսպես տեսակ, չիմացաք ինչ եղավ վերնագրերով կայթակղիչ քլիքեր բայթեր հավաքելու համար, և այստեղ այդ դավադրապաշտությունը, ապատեղեկատվությունը իրենց մատուցվում է, և եթե 180-ը կարդում է այդ վերնագրերը, ապա քո պարզաբանում նոմը փաստերը կկարդա 100-ից 20-ը, եւ շատ ցավալի է այդ իրողությունը։ Այսինքն մենք մի տեսակ շաբլոն արտահայտություն է դարձել մոդեռնչի, ասում են մեդիա գրագիտությունն անցնում առաջ, բայց իրականում շատ-շատ կարևոր մի հանգամանքի հետ մենք գործ ունենք, որը պետքա ոչ միայն առօրյա խոսակցության մի մաս դառնա, այլ նաեւ պետք է անհրաժեշտ է շատ մեծ ուշադրություն դարձնել, որովհետեւ ոչ միայն պետության անվտանգությանը զուգահեռ, ես կարծում եմ, գնում նաեւ տեղեկատվական անվտանգությունը, եւ եթե մենք պարզաբանումներ հերքումներ որքան էլ տանք, դա հասույա լինելու շատ քիչ մարդ կան, ովքեր ունեն բարձր իրավագիտակցություն, ում հետաքրքրում է, թե իրականում ի վերջո ինչ էր եղել։ Իսկ քանի որ նշեցի, դավադրապաշտությունն ավելի լայն տարածում ունի, մարդիկ ավելի հակված են հավատալու այդ ապատեղեկատվությանը, և դրա դեմ պայքարը պետքա ավելի ընդգծված ու ցայտուն լինի, և կարծում եմ պետք է հստակ ռազմավարություն մշակվի այդ ուղղությամբ։ Միանշանակ համաձայն եմ։ Եվ այստեղ էլ կներես, որ ընդհատում եմ, որպես պետական կառույցի աշխատակից, այդ ապատեղեկատվության մեջ կարող են տեղ գտնել հազար ու մի փաստեր, որոնք վերաբերվում են բժշկական գաղտնիքին, անձնական, ընտանեկան գաղտնիությանը, պարունակում են իրենց միջև մեջ բանկային գաղտնիք, այսինքն այնպիսի տվյալներ կարող են հրապարակել, որոնց դու չես էլ կարող արձագանքել, չես էլ կարող մտնել այդ դաշտ, որովհետև եթե դու բացես տվյալները, դու օրենքի հետ խնդիր ունես, դու այդ մարդու անձնական կյանքի իրավունքը ոտնահարելու հետ խնդիր ունես, ու շատ հաճախ դու նախընտրում ես լռելը, ու իրենց թվում է, թե ճշմարտությունը դա էր։ Բայց այստեղ էլի անընդհատ խնդիրների ես դու բախվում, որովհետև բաց տեղը երբեք դատարկ չի մնում, ինքը շատ արագ լցվելու ունակություն ունի, և ցավոք ապատեղեկատվության ահռելի այս իրավիճակում լցվում է ապատեղեկատվությամբ կեղծ ինֆորմացիա, և որքան էլ դու փորձես պարզաբանումներ տալ, հերքումներ տալ, զանգել հրատվամիջոցին խնդրել, որ գոնե եթե գրել ես այս, չգիտեմ, իրականության չհամապատասխանող տեղեկությունը, գոնե ավելացրու մեր տեսակետն էլ դրա մեջ։ Այսինքն միակողմանի տվել ես, չես զանգահարել, հարցրել որևէ տեսակետ, բայց գոնե այս պարզաբանումն էլ արի, փորձում ես այսպես բանակցություններ բարել, խնդրել, սա ոչ պատասխանատու լրագրության մասին է, քանի որ պատասխանատու լրագրողները, որոնք բարեբախտաբար դաշտում շատ են, իրենք անձամբ նախաձեռնող են, որ քո տեսակետն էլ լինի նյութում, բացակը չլինի, ու բազմակողմանի, համակողմանի ներկայացնեն տեղեկատվությունը, որը մատուցում են հանրությանը, քանի որ այո, հանրությանը խաբել և ապատեղեկատվությամբ նրանց ուղղակի այսպես մանիպուլացնելը, ստելը ամենասխալ քայլն է, որը կարող է անել որևէ մեկը, անկախ նրանից կլինի բլոգեր, ֆեյսբուքյան ուղղակի օգտատեր, թե լրագրող։ Շատ կարևոր ձևակերպում արեցիր, ինձ թվում է, բաց տեղը լցվում է հնարավոր ամեն բանով, բայց բաց չի մնում, և սա թերևս այն ամենակարևոր պատճառներից մեկը, որ պետական կառույցները իմ կարծիքով պիտի խոսեն և մշտապես պիտի փորձեն առաջին տեղեկատվական աղբյուրը լինել, երբ խոսքը վերաբերվում է իրենց հետ անմիջական կապ ունեցող ինֆորմացիային, որովհետև հենց այդ քո ասած բաց տեղը գոյանում է նաև պաշտոնյաների, քաղաքական գործիչների, ինչու՞ չէ, նաև լրության հետևանքով։ Համաձայն եմ, բայց շատ հաճախ իրենք էլ են կաշկանդված, օրինակ իրավական ոլորտին ես գալով չխոսեմ մյուսների մասին, այստեղ դատավորների մասին ես կարող եմ իրենց փոխարեն պատասխանել, որ ինչու չեն արձագանքում և ինչու է այդ ինֆորմացիան շատ հաճախ մնում բաց, քանի որ դատավորը չի կարող մտնել այդ դաշտ, դատավորը դատական օրենսգրքով, իր վրա տարածվող վարքագծի կանոններով կաշկանդված է, և ամեն գրվող նյութի ինքնանձամբ պատասխանել չի կարող, քանի որ ձեռքերը, այսպես ասած, օրենքով կապված են, և այստեղ է, որ այո, մեծանում է մամուլի խոսնակների դերը, և այդ պատասխանողի, լրագրողների հետ փոխհարաբերությունների մեջ մտնողը, պատասխանողը, հերքողը կամ հաստատողը տեղեկության պետք է լինի մամուլի խոսնակը, ու խնդիրը երևի դրանում է, որ կար այդ խզվածությունը, որը փորձում ենք հարթել։ Հասկացա։ Ես այդքան էլ պատասխանել էի, նկատի չունեի, ճիշտ ասած, որտեվ իմ կարծիքով պատասխանելը լրիվ ուրիշ պատմություն է, երկու րոպեից կասեմ դրա մասին, իսկ ինչ վերաբերվում է իմ մտքին, ավելի շատ խոսքը վերաբերվում էր ամենատարբեր իրադարձությունների դեպքում,
որոշում է կայացվել մի այլ բան ատեղի ունեցել, օրդինար կամ էքստրաորդինար էական չի, սեփական իրադարձությունների շուրջ առաջինը հանդես գալ, չկորցնել անհրաժեշտ ժամանակը, պահը չկորցնել և միշտ լինել առաջին աղբյուրը քո պատերի ներսում տեղի ունեցող երևույթների մասին հանդես գալու առումով։ Այ հենց այն նպատակով, որպեսզի չլինես քո հետ կապված ինֆորմացիայի վերաբերյալ արդեն հրապարակված նյութերին պատասխանողի դերում։ Երկրորդ ձեռք։ Երկրորդ աղբյուրը չլինես։ Հենց այդ իմաստով էի ասում, որովհետև ինչ վերաբերվում է պատասխանելուն, ես համոզված եմ եւ լրիվ համաձայն եմ քեզ հետ, որ ամեն նյութի չի, որ անհրաժեշտ է պատասխանել եւ հստակ աշխատանքի կանոններ կան եւ այդ նյութերը գնահատելու չափանիշներ կան, որոնցից մեկը օրինակ նյութի հավաստիությունը եւ կախված նրանից, թե դու ինչ փիլիսոփայություն ունեցող կառույց ես ներկայացնում, կարելի է այսպես ասել, իմաստ ունի պատասխանել, արձագանքել այս կամ այն ապատեղեկատվությունը կամ չարձագանքել։ Ինչու, որովհետև եթե դու շատ ավելի մեծ լսարան ունեցող կառույց ես և շատ ավելի փոքր լսարան ունեցող, լրիվ կառավարելի վնաս ունեցող ապատեղեկատվական նյութի ես արձագանքում, քո արձագանքելու հետևանքով դու ստանձնում ես տվյալ նյութը լուսաբանողի դերը, այսինքն քո լսարանը տեղյակ չէր, որ քո մասին ինչ-որ սուտ կամ զրպարտություն են գրել, դու դա բերեցիր լրիվ ավելի լայն բեմի մակարդակ, կարելի ասել, և միանգամից փակեցիր բոլոր բացերը, միանգամից փակեցիր ապատեղեկատվություն տարածողի բոլոր բացերը, որտեղ օգնեցիր քո մասին ապատեղեկատվություն տարածել։ Ես կարծում եմ, որ առաջինը նախաձեռնողական լինելը միանշանակ ողջունելի է, դա նաև նպաստում է կառույցի թափանցիկության բարձրացմանը, ոչ միայն հեղինակության, այլև թափանցիկության, քանի որ դու պատմում ես առաջին ձեռք քո կատարած աշխատանքների մասին եւ դու հստակ գիտես, թե ինչ մեսիջներ պետք է տաս, որոնք են կարևոր կետերը, որոնք պետք է ներկայացնես հանրությանը։ Այո, եւ որ ուղղությամբ տանես, այդ ուղղությամբ էլ կգնա եւ այո, իրականում կողմ եմ տեղեկատվությունը առաջինը տալուն, ուղղակի այստեղ էլ պետական կառույցները, իհարկե անհատական ամեն կառույցի քննարկման առարկա է, թե ինչ ռազմավարություն ունեն, ինչ քաղաքականություն են իրենք վարում եւ արդյոք կողմ են բաց թափանցիկ աշխատանքին, թե իրենց կառույցի աշխատանքը ենթադրում է ավելի փակ եւ լուրջ աշխատանք, բայց կարծում եմ, որ թափանցիկ աշխատանքը երբեք չի վնասում եւ եթե թույլ է տալիս օրենքը եւ տվյալ կառույցի կանոնադրությունը, ներքին կարգը թույլ է տալիս տալ ինֆորմացիա, տալ շատ ինֆորմացիա հանրությանը, պետք է հնարավորինս դա կատարել, բայց կառույցները շատ հաճախ մի փոքր հապաղում են ինֆորմացիա տալուց, որովհետեւ օրինակ ես նախընտրում եմ ավելի հիմնավորված տալ, քանս թե տալ ինֆորմացիան շատ արագ, հետո որոշել փնտրել դրա հիմքերը, որոնք էին այդ որոշման համար եւ այլն եւ այլն, իսկ եթե դու ունես միանգամից հիմքեր և կարող ես հիմնավորված տալ հանրությանը, կարծում դա ավելի ճիշտ է և գուցե մի փոքր ավելի լավ է ուշ լինի քո կողմից տրվող ինֆորմացիան, բայց դա լինի լավ հիմնավորված, քանս թե շտապես և ձախողես, շտապողականությունը ես դեպքում չի օգնի։ Հա, լրիվ համաձայն եմ, և այդ պարզաբանում բարի հետ կապված արդեն ամենատարբեր տենց հանակային երևույթները լրիվ տարածվել են մեզանում։ Հա, Facebook-ում անգամ պարզաբանման նախարարություն կա։ Հա, հենց շտապողականության հետևանքով ինչ-որ բանին արագ արձագանքից հետո նոր գուցե պարզի հետ շտկում, դրա արդյունքում պարզաբանումն էլ արդեն ինչ-որ անեկդոտիկ բարի վերածվել, պարզաբանում, ասում ենք, ծիծաղում ենք։ Այո, բայց դա առանց դրա էլ չլինի, քանի որ եթե ընդհանրապես լրես եւ պասիվ դիրք գրավես ու կլսես քո մասին ամենատարբեր վարկածներ, տվյալ կառույցի մասին այնպիսի բաներ, որոնք ընդհանրապես կառույցի հետ ընդհանրապես առնչություն էլ ունենալ չէին կարող, բայց հանդիպում ես երբեմն նման նյութերի։ Դու մի քիչ առաջ կարծեմ նշեցիր հենց այն մասին, որ վախ և ցանկացած նեգատիվ ներշնչող նյութերը շատ ավելի արագ են տարածվում լսարանի շրջանակներում, քան դրական բնույթի նյութերը, և դա շատ պարզ բացատրություն ունի, որովհետև եթե չեմ սխալվում, մարդը մի քանի անգամ ավելի շատ բացասական իմպուլսներ ունի, և դա օգնում է մեր գոյատևելու, պաշտպանվելու ունակություններին, քան դրական իմպուլսներ, և ապատեղեկատվություն, միտումնավոր կերպով ապատեղեկատվություն տարածող օղակները, այսպես ասած, հենց այս սկզբունքից էլ երբեմն օգտվում են, այս երևույթն են չարաշահում իրենց կատարած չար գործը առաջ տանելու համար, դատապարտելի գործը։
ուսումնասիրել եւ գտել են հանրության այդ Աքիլեսյան գարշապարը ու շատ հեշտ կպնում են դրան, այսինքն գիտեն թե ինչ վերնագրերով ոնց կարող են մանիպուլացնել մարդկանց, բայց դա եթե աշխատանք տարվի հանրության հետ, բացատրվի ոչ միայն կրթեն դարձնեն ավելի մեդիա գրագետ, սովորեցնեն որ նյութը որից է պետք տարանջատել, ինչպես կարելի է ստուգել նյութի հավաստիությունը, կարծում եմ կկարողանամ որ գոնե փոքր ինչ մեղմել նաեւ այդ ապատեղեկատվության տարածումը, որտեղ ես նույնիսկ իմ ընտանիքում շատ հաճախ մայրս գալիս է ու չգիտեմ իմացել ես ինչ է եղել դեմքով սկսում է պատմել ու այն որ զարմանում ես դու որտեղից ես դա կարդացել Facebook-ից Facebook-ը բացարձակ ճշմարտություն լինել չի կարող եւ անընդհատ պետք է բացատրել որ առնվազն 3 աղբյուրից պետք է ճշտես գոնե ունեցիր քո ձեռքի տակ վստահել լրատվամիջոցների ցանկ եւ այստեղից ստացիր քո ինֆորմացիան իհարկե ամենաիդեալականն ու ամենանախընտրելին կլինի հետևել հենց կոնկրետ պետական կառույցներին, քանի որ իրենց կողմից կարող է ամենահավաստի ինֆորմացիան կստանաս այդ կառույցի կողմից, որը չի փոխի որևէ բան ու կտա այն ինֆորմացիան, որը իր կողմից հավաստի է եւ հաստատված է։ Հուսանք, երբեմն սրա հետ կապված էլ ենք ունենում ամենատարբեր խնդիրները, մեր անցյալի բավականին ցավոտ էջերում երևի առնչվել ենք այս երևույթի հետ, որ պետական կառույցը տալիս է, հետո պարզվում է պետական կառույցն էլ ճշտումներ կատարելու անհրաժեշտություն։ Դա գուցե հենց այդ շտապողականության խնդիրն է եւ տեղեկատվությունը իրականում բավականին ծանր զենք է քո ձեռքում, դու պետք է հասկանաս թե իր հետ ոնց ես վարվում, եթե դու չարաշահում ես ու խնդիրներ ես ստեղծում ուրիշների համար, դա կարող է անդառնալի հետևանքներ ունենալ։ Յուրաքանչյուր անգամ, երբ տեղեկատվության հետ գործ ես ունենում, դու պետք է մի քանի անգամ չափես նոր կտրես, հասկանաս արդյոք որևէ մեկին չես վնասում, այլ լրագրության մեջ կա չվնասելու սկզբունքը, սա առաջնային պետք է լինի բոլորի համար, եւ պետական կառույցներում աշխատող հանրության հետ կապերի պատասխանատուների համար, եւ լրագրողների համար, դա չպետք է լինի ուղակի ասելիք, այլ չվնասելու սկզբունքը, երբ որ մենք բոլորս պահպանենք, կարծում եմ տեղեկատվության հետ ճիշտ վարվեցողություններ կսովորենք։ Շատ կարևոր շեշտադրման վրա ինձ թվում է պիտի ավարտենք, ամփոփենք այսօրվա զրույցը, չվնասելը ցանկացած դեպքում, եթե լինի մեր մասնագիտական գործունեության ամենակարևոր կանոններից մեկը, ես վստահ եմ, որ որակի շատ ավելի բարձր եւ շատ ավելի ամուր նշաձողի մոտ կհայտնվենք։ Ես շատ շնորհակալ եմ այս զրույցի համար, Լիլիթ։ Ես էլ եմ շնորհակալ, հետաքրքիր էր։ Շնորհակալություն եւ ամենեն բարի քեմ ցանկանում։ Մասնագիտական ճանապարհին հաջողություն։ Շնորհակալ։